Ելույթիս առաջին հատվածը երևի թե կվերաբերի դեպքի հակիրճ հանգամանքներին և գործի քննության ընթացքին, որը կարծում եմ կետաքրի նաև հանրությանը։ Դեպքի հանգամանքները, եթե լինենք հակիրճ, կայացրել են հետևյալում. Ոստիկանության կողմից քաղաքացին հրավիրվել է ոստիկանության բաժին, առանց ձերբակալվելու մասին ծանուցվելու, այսինքն փաստացի չի ձերբակալվել, որտեղ ենթարկվել է բռնության, խոշտանգման, ծեծ ու ջարդի, այնուհետև ներկայացած փաստաբանը արձանագրել է այդ փաստերը, որից հետո մեծ հավանականությամբ փաստաբանին մեկուսացնելու, հավանական քրեական պատասխանատվության, ոստիկաններին քրեական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ հավանական քայլեր ձեռնարկելուց ձեռնպահ մնալուն հարկադրելու և նմանատիպ այլ նպատակներով փաստորեն բռնության է ենթարկվել նաև փաստաբանը, որի ձերբակալման պրոցեսում թույլ են տվել բոլոր հնարավոր խախտումները, սրա մասին արդեն առիթներ են եղել խոսալու։ Գործի ընթացքի հետ կապված ամեն ինչ այնքան լավ չէ, ինչքան կցանկանայինք, սակայն կարծես թե դրական տեղաշարժեր նկատվում են։ Նախ նշենք, որ գլխավոր դատախազի որոշմամբ նախաքնության հետագա կատարումը հանձնարարվել է ազգային անվտանգության ծառայության քնչական գլխավոր վարչությանը, այնտեղ արդեն կանչվել եմ հարցաքնության, ուժողի կարգավիճակում, տվել եմ հանրամասն ցուցմունք բոլոր հարցերի պատասխանները։ Այս ընթացքում շատ կարևոր նաև առաջընթաց ստացել ենք քաղաքացու վերաբերյալ դատաբժշկական փորձաքնության եզրակացությունը, որի մանրամասները չեմ կարող այս փուլում այդ ծավալով հրապարակել, սակայն հակիրճ նշեմ, որ բոլոր այն տվյալները, որոնք մենք և մամուլի ասուլիսի ժամանակ և նաև հետագայում քաղաքացու պաշտպանները ներկայացրել են նրա նկատմամբ կատարված բոլոր գործողությունների հետ կապված, հա, դատաբժշկական գիտելիքի տեսանկյունից հաստատվել են։ Այսինքն հետևությունները փորձաքնության եզրակացության վերաբերում են նրան, որ նրա մարմնի վրա առկա վնասվածքները համապատասխանում են նրա կողմից նկարագրված հանգամանքներին։ Սա կարծում եմ շատ կարևոր առաջընթաց է և արձանագրում է, որը հիմք կհանդիսանա նաև քնության հետագա առավել ինտենսիվ ընթացքի համար։ Այսքանը կարծես թե քնության ընթացքի և Այո, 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 բոլոր ներկայացված բոլոր հանգամանքները դատաբժշկական գիտելիքի տեսանկյունից լիարժեք հաստատվել են, ավելին չի առաջացել անգամ փոքր հակասություն, հա, ներկայացված հանգամանքների և առկա վնասվածքների դրանց առաջացման մեխանիզմների միջև։ Շատ մտահոգիչ է իրավասու պետական մարմինների բացակայությունը, նաև պատգամավորների պասիվ մասնակցությունը, չէ, որոնք նաև մասնակցելու իրավունք ունեն առանց սահմանափակումների։ Ոչ միայն իրավունք ունեն, այլ հրավեր են ստացել բոլոր երեք խմբակցությունները, բայց միայն Հայաստան խմբակցության քարտուղարն ու մեր հանձնաժողովստիկին Միրզոևանը այստեղ երկու պատգամավոր և ես պատիվ ունեմ խմբակցությունից, իշխող խմբակցությունը թերևս ասելու կամ լսելու ոչինչ չունի։ Կներեք։ Լավ, հավանաբար մի քանի պատճառներով կարող է պայմանավորված լինել, կամ ասելիք չկա, կամ համարում են, որ այս դեպքը այդ աստիճանի կարևորություն չունի, կամ երկուսը միաժամանակ։ Ուրեմն դեպքի կարևորությունը ցանկանում են բոլորս հասկանանք, որ չի կարելի թերագնահատել և այստեղ առաջնահերթ ցանկանում եմ ընդգծել, որ թեկուզ դա կարծում եմ որևէ մեկի մոտ կասկած չի արուցում, սա իմ անձի կամ իմ վստահորդի անձի միայն խնդիրը չէ։ Այդ, եթե այդպես լիներ, հա, մենք մեզ իրավունք չէինք վերապահի ազգի համար այս բախտորոշ պահին հանրային ուշադրությունը զբաղեցնել այս թեմայի արծարծմամբ։ Սա փաստաբանության ինստիտուտի դեմ ուղիղ ոտնձգող հանցավոր բնույթի արարքներ են, որը որ ոչ միայն խարխլելու է
Pastabanutyan patshash gortsnerutyan himkeri Hayastani Hanrapetutyunum, aile ughakiyoren andradarnele khagakatsneri iravunkneri ev orinakan shahri pashmanutyan vra. Patakan che vor Hayastani Hanrapetutyan samanadrutyan 64-rd podvatsov, vorov yerashkhavorvum e martu ev khagakatsu iravanakan oknutyun stanalu iravunkh, nuyn hodvatsi 3-rd ketov samavume pastabanutyan institute. Aisinkan pastabanakan institute naev samanadrakan bănuiti institute vor hnaravor che, ha, veratsnel, chegharkel, ayo. Pastabani deri het kapvats naev khoshtangumneri dem paykharum, khoshtangumneri kankhargelman veraberial konventsiayi yev maki khoshtangumneri dem komitei uremen havortagrutyunerum tarekan shat bartser gnahatvel. Եվ դա դիտարկվել է որպես խոշտանգումների դեպքերի կանխարգելման, դրանց պատշաճ արձագանքման ներպետական ազգային մեխանիզմներից առաջնահերթերից մեկը, որը որ կարող է ինչպես կանխարգելել նմանատիպ դեպքերը, այնպես էլ դրանց ուրեմն հետևանքների ամրագրման, պատշաճ քննության ապահովման համար շատ գործուն միջոց հանդիսանալ, ինչի արժե զրկմանը փաստացի մենք բոլորս ականատես ենք լինում. Մեկ հանգամանքի վրա ես ևս կցանկանայի ուշադրություն հրավիրել, կրկին շատ չկենտրոնանալով իմ անձնական հատկանիշների վրա, ես պատկերացնում եմ, որ եթե իմ կարգավիճակում հայտնվեր քիչ ավելի անփորձ կամ պետական ուժային կառույցների աշխատանքին ավելի նված ծանոթ կամ ինքնատիրապետման ավելի ցածր աստիճան ունեցող մասնագետ, ուրեմն չէր բացառվում, որ այդ պրովոկացիոն գործողություններին լիներ համարժեք արձագանք հայհոյանքի տեսքով, հարվածի տեսքով եւ այլն, որը որ պարտադիր կարձանագրվեր պետական մարմինների կողմից, կարծում եմ դա կասկած չի հարուցում, հա, եւ կտիրաժավորվեր շատ արագ ու առանց շափազանցնելու այդ մարդու եւ կյանքի եւ հետագա կարիերայի վրա ուղղակի խաչք կաշվեր, կործանար նշանակություն կառանան, բայց հիմա մենք ինչ ունենք, այդ ժողովրդական բառով ասած ոչ մի բան չեն կարել, որ չենք բրցնում, հա, պատկերացրեք, եթե ինչ որ մի բան արած լինեին, սա շատ կարևոր կարծում եմ արձանագրում է։ Զանգեր ենք ստանում համակարգի ներսում գտնվող ընկերներից, գործընկերներից, մարդիկ հայտնում են իրենց աջակցությունը, իրենց մտահոգվածությունը։ Այո, այս դեպքերի կրկնության, այս տիրող իրավիճակի հետ կապված մտահոգություն կա նաև իրապա համակարգի մեծաթիվ ծառայողների շրջանում։ Մարդիկ ուշադրություն են հրավիրում են հանգամանքի վրա, որ կա անարդարություն պաշտոնական առաջխաղացումների հետ կապված, այսինքն առավել խրախուսվում է այդ մոտեցումները, որ բռնարար, սենց ավելի ակտիվ, ավելի անբռնազբոս, հա, իրանց իրավունքներին եւ պարտականություններին չտիրապետող ծառայողները շատ ավելի դրական լույսի ներքո են դիտարկում, նաեւ պաշտոնական առաջխաղացումների հետ կապված։ Այս համատեքստում կարծում եմ կարելի է շեշտել, որ դեպքի ներգրաված ոստիկաններից մեկը, որը զբաղեցնում է նաև ղեկավար պաշտոն, ինչպես նաև այդ ողջ դեպքի ոգեշնչողներից եւ կազմակերպիչներից մեկն էր, մի քանի տարի առաջ ոստիկանության կողմից ճանաչվել է լավագույն օպեր լիազոր։ Թե ինչ չափանիշներով են այդ գնահատումները իրականացվում, իրոք տարակուսանքի տեղիք է տալիս։ Համենայն դեպս մեր պայքարը լինելու է անկասելի, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ պայքարը ուրեմն հիմնական ուղղությունը ակցիաների եւ լրատվամիջոցների հետ աշխատանքի միջոցով է իրականացվում, նշեմ նաեւ, որ մեր կողմից ուրեմն գործարկվել է ողջ իրավական գործիքակազմը, որը որ հնարավոր է կիրառել տվյալ պարագայում, մասնավորապես բողոքներ են ներկայացվել դատարան, միջդատական վարույթի դատական երաշխիքների ընթացակարգերի շրջանակներում, բողոքարկվել է
Իմ ձերբակալման իրավաչափությունը բողոքարկվել են ուրեմն խափաման միջոցների կիրառումը, մյուս մեղադրյալների նկատմամբ եւ այս պրոցեսը անընդհատ է լինելու, որովհետեւ միջդատական վարույթի այս դանդաղկոտության պայմաններում ստիպված ենք արդեն ձեռնարկելու այլ փոխլրացնող միջոցներ, որպիսի փաստերը օր առաջ արձանագրվեն եւ հանրությունը նաեւ օր առաջ ստանա իրեն հուզող հարցերի պատասխանները։ Ավելի հակիրճ գտնվելու համար ուղղակի ասենք, որ չեք անցկացնելու, նո պասարան։